Այսպես է, պետի դատավարությունը լինի դատավարություն, չի պիտի լինի այս կնույթի հետ։ Դուք եք հանդես կարում հատարության։ Պարոն Ալիման, դուք նշեցիք, որ դատախազներն էլ իրենց… Դատարանի գործողությունները, եթե դատարանի գործողություններով ցույց չտվեց, որ այսու հետ անհնարին է այլևս այդպիսի միջակայքը պետական իրավիճում, մենք կմտածենք մենք չէ։ Պարոն Ալիման, Միրա Պողոսյանը տեղյակ նշեց Ստենի մասնակցել։ Տեսեք, ինքը նաև նշեց, որ նման բան չի եղել։ Դանի Բեկյան, Դանի Բեկյան դատարանը, դատարանը պիտի ապահովի դատավարության ընթացքը, դատավարության բնականոն ընթացքը։ Այն ինչ տեղի ունենում վերջին անգամները դատարանի դահլիճում, դա բնականոն ընթացք համարվել չի կարող, դատարանը իր դերում չի, և մենք հույս ունենք, այնուամենայնիվ հույս ունենք, որ դատարանը ամեն ինչ կանի, որպեսզի այլևս այսպիսի բաներ չթերթում։ Դատախազներին են նշեցիք։ Եթե դատարանը դա չարեց, մենք պիտի մտածենք ինչպես բարվենք, որպեսզի համենայնիվ դատական նիստին մտնելուց մենք մտածենք գործի մասին, այլ ոչ թե մասին։ Սպառնալիքի փաստը մենք ինչ կա ուղղի։ Մենք ոչ թե վտանգի սպառնալի այն փաստը, որ դատական նստանի դահլիճում սպառնալից կարող է հնչել, և դատարանը կարող է այսպես անտարբեր այդ հարցին վերաբերվել, այդ դա է մեզ մոտ։ Ասած անձնավորված չէ, որ անձնավորված չէ։ Հիմա եթե անբավարարներ մեկ-մեկ ասի դատավորի, եթե ասի դատական ինստիտուտը սխալ վարեց, մեր օրն է խայտվել։ Բայց դատարանը, դուք նշեցիք դատավորին, անձնավորվեցիք։ Դատարանը, մենք ինչպես մենք չպետի անձնավորվենք, այնպես էլ դատարանը չպետի անձնավորվենք։ Պարոն Ալումյան, իսկ ինչ չեք լինում իրավապահներին, եթե սպառնալիք եք դավորակում։ Ուրեմն մի անգամ ես արդեն 2 տարի առաջ դիմել եմ իրավապահներին մի առիթով այս գործերում, ու 2 տարի առաջ չասեմ, 2018 թվականի օգոստոսին ես դիմել եմ իրավապահներին, այն հարցի կապակցությամբ, որ վերակնիչ դատարանի դիմաց բոլորի ներկայությամբ, ոստիկանների, կարգադիչների և հավաքված բազմության և նաև ձեր անձամբ ձեր ներկայությամբ, մի քաղաքացի սպառնում էր փաստաբաններին, մանրամասը նկարագրում էր, թե ինչպես է պետք փաստաբաններին սպանել և այլ։ 2018 թվականի օգոստոսին ես այդ կապակցությամբ դիմել եմ ստանությանը Շենգավիթի, տեսանյութը ներկայացրել եմ, և մինչև հեսով որևէ մեկը այդ արդիվ պատասխանատվության չի, գործը հարուցված է, և դա գործը քննացնելու լավագույն տարբերը։ Բայց հիմա այս հարցով ինչու չեք դիմում։ Ոչ ոք պատասխանատվության չի ենթարկվում։ Ես… Այսինքն դուք իմ հարցի պատասխանը դատախազները պետք է այնուամենայնիվ ոչ միայն դատավարության ընթացքում մեղադրող լինեն, այլ նաև իրենց դատախազական պարտականություններն էլ չմոռանան։ Իրենք ինչ արեցին անցած շաբաթվա։ Անցած շաբաթ ոչ մի բան չարեցին։ Կարծեմ ես հիշում եմ դատախազը նշեց, որ դատարանը փորձում եք վերածել, եթե չեմ սխալվում, Ռազմորկայի վայրի։ Դատախազը ասեցի մեզ պաստաբանից մեկը փորձեց պատասխանել։ Այսինքն ձեզ ներուխված ոչ թե դժողներին։ Գիտեք ինչ, ես էդքան հիմա չարվում անդրամասը դատական իրավիճում, դատական իստի դահլիճում պատասխանատվությունը կարգի համար, կարգ ապահովելու համար պատասխանատվությունը դատարանին է, դատախազները իհարկե կարող էին ավելի ադեկվատ վերաբերվել իրավիճակին, իսկ արդյոք իրենք սխալ արվեցին և ինք կարծիքը արտահայտեցին։ Եթե դատախազները կարծում են, որ իրենց իրավական փաստարկների սղությունը կամ բացակայությունը, իսպար բացակայությունը կարող են այս դատավարությունը կոմպենսացնել այս ձևի, այս ձևի մթնոլորտով ու այսպիսի վերաբերմունքներ նկատմամբ հրահրելով, իրենք սխալ են։